դերասանուհի Արսինե Նավասարդյանին հեռուստադիտողները հնարավորություն ունեցան բացահայտելու տարբեր տեսանկյուններից, ինչպես դրամատիկ, այդպես էլ կատակերգական։ Սուպերմամա 2 կատակերգության ժամանակ նա կերտեց այնպիսի դեր, որ ոչ ոք չէր սպասում նման կերպար նրանից։ Սակայն քչերը գիտեն, որ ֆիլմում նկարահանվելիս Արսինեն անձնական մեծ ողբերգություն է ունեցել։ Մահացել է դերասանուհու եղբայրը, ով ի դեպ երգչուհի դերասանուհի Ռիփի հայրն է։ Դերասանուհին խոստովանել է, որ եղբայրն անգամ այդ ժամանակ էր իրեն ուշ տալիս, որպեսզի ինքը կարողանա մասնակցել նկարահանումներին։ Ինքն այն մարդն էր, որ անգամ այդ վիճակում ես այդ ուժը ստանում էի նրանից։ Ցավոք ես հորը շուտ եմ գործրել, ինքն իմ համար պապա էլ է եղել ու իմ երեխաների համար երկրորդ հայր։ Ասում են, Աստված ում շատ է սիրում, նրան շուտ է տանում։ Ես իրանով շատ հպարտ եմ ու շնորհակալ։ Ֆիլմի ստեղծագործական ու տեխնիկական անձնակազմը ծայրահեղ հոգատար է իմ հանդեպ։ Ես երբեք չեմ մոռանա այդ վերաբերմունքը, պատմել էր Արսինեն։ Նշենք, որ տևական ժամանակ առաջ Ռիփին Instagram-ի էջում հրապարակել էր հորաքրոջ դերասանուհի Արսինե Նավասարդյանի երիտասարդ տարիների լուսանկարներից մեկը և մակագրել էր. «Միշտ հիացել եմ հորաքրոջս գեղեցկությամբ»։ Լուսանկարը այսպես էր մեկնաբանել երգչուհին. Նշենք, որ դերասանուհու որդին մասնակցել է 44-օրյա պատերազմին և ադրբեջանցիները նրա լուսանկարը տեղադրում էին և կեղծ լուրեր էին տարածում, որ նա վարձկան է։ Դերասանուհին այս թեմայի առնչությամբ կատարել էր հետևյալ գրառումը. «Իմ անունն է Արսինե Նավասարդյան, ես Հայաստանում հայտնի դերասանուհի և նկարչուհի եմ։ Ես հայտարարում եմ իլուր ամբողջ աշխարհի, որ նկարում իմ տղան է, իր ընկերոջ հետ. Մենք հայ ենք, Հայաստանի Հանրապետության հայ քաղաքացիներ։ Մենք մեր ընտանիքով միշտ եղել ենք հայ և միշտ կմնանք հայ. Ուզում եմ հայտարարել, որ ադրբեջանական մամուլը ամենակեղտոտ ձևով տարածում է սուտ ինֆորմացիա իմ տղայի, նրա ընկերների և մեր մյուս քաջ հերոսների մասին կեղտոտ ձևով ստելով, իբրև թե նրանք արտասահմանյան վարձկաններ են»։